Ամանորի գիշերը հայհայտիների շատերը իրենց Instagram-յան էջերում ընտանեկան լուսանկարներ են հրապարակում եւ գրառումներ անում, շնորհավորելով իրենց հետևորդներին։ Star News-ն այս անգամ ներկայացնում է, թե ինչպես են հայհայտիները անցկացրել ամանորը։ Վերջերս մայրացած Քրիստինա Եղոյանն իր նորածին դստեր հետ նոր ամանորյա ֆոտոշարքով հանդես եկավ։ Նշենք նաեւ, որ Քրիստինան երեխային ունեցել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ նրան անվանել էր Լեա Մարիա։ Ի տարբերություն Սոֆիա Պողոսյանի, Քրիստինան նախընտրեց չբացահայտել փոքրիկի դեմքը։ Նշենք, որ Սոֆիան եւ ամուսինը, Աշոտ Տեր-Մաթևոսյանը, առաջին անգամ ամբողջովին ցույց տվեցին իրենց որդուն։ Նրանք այդ առիթով տոնական ֆոտոշարք էին ներկայացրել։ Ներկայացնում ենք նաեւ այդ ֆոտոշարքից լուսանկարներ։ Դերասանուհի Տաթևիկ Ադումյանն էլ ամուսնու հետ բացառիկ լուսանկար հրապարակեց։ Սովորաբար դերասանուհին ընտանեկան լուսանկարներից խուսափում է։ Ի դեպ, նրանք ամանորն անցկացրել են Կուբայում։ Ձեզ ենք ներկայացնում զույգի ամանորյա հանգստից մի քանի լուսանկար։ Առհասարակ հայհայտիներից շատերը ամանորը նախընտրել էին անցկացնել Հայաստանից դուրս։ Նրանց թվում էր նաև Սոֆիա Պողոսյանի քույրը՝ Մայան։ Վերջինս ընտանիքի հետ Սեյշելյան կղզիներում վայելում էր իր հանգիստը։ Մայան մի բան էլ նշել է, որ իր ստորիները երևի բոլորին նյարդայնացնում են։ Ոչ հայկական ամանոր են անցկացրել նաև Նազենի Հովանիսյանը, Մաշը և Մանե Գրիգորյանը։ Նրանց բոլորին միացնում է եգիպտական հանգիստը։ Նազենին խոստովանել է, որ վերջին պահին է որոշել մի կողմում թողնել սուպերմարկետային իրարանցումը։ Ինչ վերաբերում է բլոգեր Մաշին, նա Եգիպտոսում է ընկերուհու հետ, որտեղ մեկնել էր Մոսկվայից։ Մաշը պարբերաբար ստորիներում ցուցադրում էր իր բարեմասնությունները, սակայն չի մոռացել ցույց տալ, թե ինչպես է ընկերուհին գումար տալիս պարուհուն։ Եգիպտոսում իր հանգիստներ վայելում նաև Մանե Գրիգորյանը, սակայն միշտ ուրախ թվացող Մանեն խոստովանել է, որ նախորդ տարին շատ վատն էր իր համար։ «Ուրախ եմ, որ վերջապես այս սարսափելի տարին ավարտվում է», անկեղծացել է հաղորդավարուհին։ Նախորդ տարվանից դժգոհ էր նաև սկանդալային մոդել Լուսի Հայրապետյանը։ Աննասուն տարի էր, գրել էր մոդելը, իսկ ավելի ուշ կրկին ցույց տվել կրծքերը։ Բլոգեր Մագան էլ իր մայրիկի ներարկումները ցույց տալուց հետո հանգիստ սրտով մեկնել էր Փարիզ։ Արդեն Փարիզից նա հրապարակել էր իր կրկոտ լուսանկարները։
Հայաստանում չէ նաև Անահիտ Սիմոնյանը։ Ամանորի գիշերը Երևանում անցկացնելուց հետո Անահիտը որդու հետ կրկին մեկնել է Դուբայ։Իսկական հայկական ամանորեն ունեցել Մարիամ Ալեքսանյանն ու Կարեն Ասլանյանը։ Նրանք պարբերաբար ստորիներ էին հրապարակում, ցույց տալով իրենց ժամանցը։ Նշենք, որ Մարիամն անդրադարձել էր նաև այն բամբասանքին, որ իր ուրախությունը պայմանավորված էր խմած լինելով։ Դերասանուհին խնդրել էր իրեն չշփոթել։ Իսկ այս անգամ այսքանը, սակայն զգուշացնում ենք մեր հայտնիներին, որ զգոն լինեն, քանի որ նրանք մշտապես Star News-ի դիտակետում են։